նայում եմ լուրջ տարաձայնություններ, առարկություններ չկան։ Շնորհակալություն։ Վիլենգապրելյան, խնդրում։ Շնորհակալություն։ Ես գաղափարին կողմ եմ, տեխնիկական առարկություն ես էլ որ սենց նայում եմ, ես էլ ունեմ, սկզբունքային որևիցե բան չունեմ, բայց ճիշտն ասած, հենց որ դուք սկսում եք հիմնավորել, այդ սկզբունքայնությունը սկսում է իմոտ մի քիչ արթնանալ։ Օրինակ ես կողմ եմ, գիտեք ինչի համար, ոչ թե վերաբերմունքի համար, ես այդ վերաբերմունք բառի հետ պրոբլեմ ունեմ։ Զինվորական ծառայությունը իր էությամբ ինքը արդեն իսկ տվյալ մարդու համար սահմանափակումներ է նշանակում։ Ես կողմ եմ ես նախագծին այն տեսանկյունից, որովհետև մենք սահմանադրությամբ մարդուն ամրագրված կրթության իրավունքն ենք փորձում ապահովել զինծառայողին, որը որ փաստացի ինքը ծառայության ընթացքում, քանի որ ծառայության մեջ է, սահմանափակվում է իր իրավունքը որոշակի առումով, այլ մասնագիտություն նկատի ունեմ։ Իսկ երբ որ դուք ասում եք, որ այս նախագիծը մենք բերել ենք զուտ, որ վերաբերմունք ցույց տանք, ես ինձ պրոբլեմ ունեմ, ասես վերաբերմունքի հարց չկա, ասես ռեալ խնդիր կա, որովհետև այդ մարդու իրավունքը սահմանափակվում է, վերաբերմունք կանանք լիքալ հարցերով ցույց տանք, էլի։ Ինչտեղ պետք է հիմնավորումը մի քիչ ավելի համանդրական հենքի վրա դնենք, էլի, այդ տեսանկյունից, ոչ թե որտեղ որ ասում ենք վերաբերմունք, դա ստացվում որոշակի առումով էմոցիա, մենք մեր էմոցիան ենք արտահայտում, բայց մենք ռեալ հասկանում ենք, որ խնդիր կա, չէ՞, խնդիր կա, դրա համար ես մեծ մասամբ գաղափարին կողմ եմ, իսկ իրականում ես երկարամյա ծառայության զինվորական կենսատոշակի իրավունքի մասով ես էլ առարկություն ունեմ, կարծում եմ, թե դա տեխնիկական խնդիրը կարող ենք, էլի։